որոշ հոգևորական համարողներ իրենց, որովհետև այդ մարդիկ կարող են լինել առավելագույնը քահանա, չէին կարող լինել բարձրաստիճան հոգևորականներ, իրենք ասում են, որ դե 21-րդ դարում տարբեր մեկնաբանություններ են տալիս, հա, ընդհուպ մինչև տղամարդու հետ չէինք քնելու, կնոջ հետ պիտի եւ այլն, այսինքն տարբեր լկտիության սահմանն անցնող մեկնաբանություններ, որոնք որ անթույլատրելի են, ըստ էության դրանով հաստատելով եւ հիմնավորելով, որ կա, այդ բաբերից ես կարծում եմ, որ այդ մարդիկ չեն կարող լինել բարձրաստիճան հոգևորական եւ պետք է եկեղեցին ազատագրել այդ մաֆիոս խմբավորումից, որովհետև այդ մարդիկ ըստ էության եկեղեցական կանոնները բոլոր խախտելով գրավել են համակարգը։ Եւ հիմա ինձ համար նաեւ պարզ է, թե ինչպես է, որ Հայաստանում հայ առաքելական եկեղեցու հետևորդների թիվը էականորեն կրճատվում է, տարբեր տեսակի աղանդավորական շարժումները ծաղկում են, որովհետև մարդիկ տեսնում են, որ չկա ազնվություն, չկա իրական հավատ։